մեծ մտավախություն կար, որ TRIPP-ը Զանգեզուրի միջանցքի քողածածկույթն է կամ ծածկանունը։ Ինչպես հայտարարեց Խամենեիի խորհրդականը, չէ՞։ Հա, բայց երեկ պարզվեց, որ Ադրբեջանի պահանջները լրացվել են խաղաղության պայմանագրի ստորագրման եւ սահմանադրության փոփոխությունից բացի, Բայրամով ասում է, որ Հայաստանը պիտի կատարվի TRIPP-ով ստանձնած պարտավորությունները։ Այ դա ինչ է նշանակում։ Դա երկու բան կարող է նշանակել կամ ավելի ստույգ մեկ բան։ Հիշում եք, պայման ասելով Ադրբեջանը ինչա հասկանում։ Օրինակ, Իլհամ Ալիևը ասել է, որ Ադրբեջանի քաղաքացիները եւ բեռները այդ 42 կիլոմետրով պիտի անցնեն առանց հայի երես տեսնելու։ Չէ՞։ Այդ հայտարարությունը կարծեմ Բաքուն չի խմբագրել։ Ընդհակառակը, երեկ Բայրամովի հարցազրույցից հասկացանք, որ նախապայման է դարձել։